օգտակար տեղեկատվության ծով ընդամենը 30 րոպեում, դիտեք Հայ Մայրիկի հերթական թողարկման ընթացքում։ Հղիություն և ավելորդ կիլոգրամներ, չափը չանցնել կոգնի արևնի մեջ խորագիրը։ Նորացնի հանրագիտարանում ամեն ինչ դեղնուկի և դրա հաղթահարման մասին։ Իսկ մեր փոքրիկներին կարդալ սովորեցնելու ամենաարդյունավետ եղանակները իմ փոքրիկի փոքրիկ աշխարհը խորագրում։ Հայտնի Մայրիկ, օդային ակրոբատ Թինա Քեյը կիսվում է մամայական իր գիտելիքներով։ Հոմ վիդեո նկարահանում եք դուք, հիանում են բոլորը։ Եվ նորից ձերդ գերազանցություն կրծքով սնուցման մասին։ Հայ Մայրիկ, դիտեք չորեքշաբթի, ժամը 18:55-ին։